Բարի օր սիրելի ունկնդիրներ, առցանց հարթակում մեզ հետևողներ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանն է այսօր մեր առցանց հյուրասրահում։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Այսօրվա մեր զրույցի թեման համավարակի ազդեցությունն է աշխատաշուկայի եւ զբաղվածության ոլորտի վրա։ Հիշեցնեմ, որ աշխատանքի միջազգային կազմակերպության վերջերս հրապարակված տվյալներով համաճարակին հաջորդող շրջանում սպասվում է գործազրկության աճ 1.3%-ով։ Նշվում էր, որ անգամ Հայաստանում շուրջ 40,000 աշխատատեղի կորուստ կունենանք։ Անկեղծ ասած, այս պահի դրությամբ դժվար է թերևս կոնկրետ թվերին վստահել, բայց այնուամենայնիվ կխնդրեի ձեր գնահատականը, ինչ պատկեր ունենք ոլորտում, ինչպիսի ծավալների է մոտավորապես հասնում համավարակի ազդեցությունը աշխատաշուկայի վրա բացասական իմաստով եւ հատկապես որ ոլորտներն են ավելի տուժում համավարակի արդյունքում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գնահատական թվերը որպես այդպեսին այս պայն հնարավոր չէ ասել, որովհետև համապատասխան վերլուծություններ, ամփոփված թվեր դեռևս չունենք։ Ուղղակի կարելի է ներկայացնել այն իրավիճակը, որը բոլորս ենք տեսնում եւ ակնհայտ է, եւ այս իրավիճակում ամենից շատ խոցելի են համարվում սպասարկման ոլորտը, туриզմը, որտեղ որ ակնհայտ է եւ ամբողջ աշխարհում է այդպես, որ իրենց կողմից մատուցվող ծառայությունները քչացել են, պահանջարկը նվազել է, զբոսաշրջությունը որպես այդպեսին այս պահին կանգ է առել եւ դրանից բխող հյուրանոցային բիզնեսը, ռեստորանային բիզնեսը, այսինքն туриզմը ամբողջությամբ իր ենթակառուցվածքներով, ինֆրաստրուկտուրայով որպես այդպեսին համարվում է, որ առաջնային խոցելի ոլորտ։ Սա առաջին հայացքից, որ հարված կարող է հասնել այս պանդեմիան։ Բայց թվային տվյալներ դեռևս վաղ է կոնկրետ ասել։ Պարոն Սարգսյան, այս իրավիճակում ոմանք խորհուրդ են տալիս ուղղվածությունը փոխել բիզնեսի։ Օրինակ, արտագնա туриզմով զբաղվող ընկերություններին առաջարկում են զբաղվել ներգնա туриզմով։ Արդյոք հեշտ է այդ անցումը կատարել եւ կառավարությունը այստեղ ունի անելիք օգնելու հատկապես փոքր ու միջին բիզնեսին։ Այս մասով պետական այլ մարմիններ են լիավասու քաղաքականության մասով եւ փոքր միջին բիզնեսի զարգացման հետ կապված։ Մենք մեր մասով կարող ենք ասել, որ ունենք աջակցության ծրագրեր, այն մասով, որ օգնենք հիմնելու բիզնես, փոքր բիզնես, որի համար պետության կողմից աջակցություն է նախատեսվում։ Այդ աջակցության չափը 1 միլիոն դրամի սահմաններում էր, սակայն վերջին փոփոխություններով մենք գումարի շեմը բարձրացրեցինք, 1 միլիոնը դարձնելով 1 միլիոն 350,000 դրամ։ Նաև այդ շեմի բարձրացումը պայմանավորված էր 2020 թվականի հունվարի 1-ից նվազագույն ամսական աշխատավարձի չափի բարձրացմամբ 55,000-ից դարձնելով 68,000, այսինքն 23% բարձրացմամբ նվազագույն ամսական աշխատավարձի, եւ մեր ծրագրի շրջանակներում մենք հնարավորություն ենք տալիս այն բիզնես պրոյեկտները, որոնք որ կհաստատվեն որոշակի ժամանակահատվածում վերապատրաստումների արդյունքում եւ հնարավոր կլինի գնահատական տալ, որի գաղափարները կարելի է կյանքի կոչել, պետական աջակցություն է ցուցաբերվում, որպեսզի փոքր միջին բիզնես հիմնվի եւ աջակցությունը լինի պետության կողմից, բայց այն մասով, որ աջակցենք ուղղվածության, փոփոխության կամ վերադասավորումների, այս մասով նախարարության իրավասության շրջանակներում չէ նման միջոցառումներ իրականացնել։ Խնդրելու եմ մանրամասնել համավարակի շրջանում կառավարության հենց այս ոլորտներում իրականացրած ծրագրերին եւ դրանց արդյունավետությանը, որքանով հաջողվեց ծրագրերը հասցեական իրականացնել։ Հասցեականության մասով, ինչպես գիտեք, ծրագրերը տարբեր թիրախների համար են նախատեսված եւ տարբեր թիրախային խմբերի համար նախատեսված են տարբեր ծրագրեր, տարբեր պայմաններով եւ այդ պայմաններին բավարարելու պարագայում աջակցությունը ցուցաբերվել է։ Մասնավորապես կուզեմ նշեմ 8-րդ միջոցառումը, որը հենց նախատեսված էր այն աշխատողներին, ովքեր այս ժամանակահատվածում չաշխատելու պատճառով տանն են եղել եւ կարելի ասել հանդիսացել են հարկադիր պարապորտի մեջ ոչ իրենց մեղքով, բայց նաեւ արկա չի եղել գործատուի մեղավորությունը, որովհետեւ ստեղծված իրավիճակով է պայմանավորված եղել աշխատանքների շարունակականության ընդհատումը եւ պետական աջակցություն ցուցաբերվեց մի շարք ոլորտներում եւ այդ աջակցությունը հասցեական էր, որովհետեւ զբաղմունքի դասակարգչով առանձնացված էր գործունեության ոլորտները եւ
աշխատողները մուտք լինելով համապատասխան կայքով ծրագրում մուտք անելով իրենց համապատասխան տվյալները աջակցությունը ստացան եւ այս ծրագիրը դեռևս այս պայմանները շարունակվում է։ Այո, այսինքն այս մասով ես կարող եմ ասել, որ բավականին ինքնահասարական ծրագիր է հենց ուղղված աշխատողների աջակցությանը, որոնք այս ընթացքում գտնվելով տանը չաշխատելով որպես այդպեսին աշխատավարձ չեն ստացել։ Դուք ճիշտ նշեցիք, հիմնականում աշխատողների աջակցության ուղղված ծրագրեր էին, իսկ գործատուների աջակցության ուղղված ինչպիսի ծրագրեր կարող եք առանձնացնել, որ այս ընթացքում իրականացվել են։ Գործատուներին ուղղված աջակցության մի շարք ծրագրեր են եւս իրականացվել, որոնք մշակվել են էկոնոմիկայի նախարարության կողմից, դրա համար ճիշտ կլինի երևի թե քանի որ իրենց բլոկով իրականացված ծրագրերն մանրամասները իրենք ներկայացնեն, բայց ես կարող եմ մեկ նախագծի մասին ներկայացնել, որը մեր կողմից է իրականացվել եւ արդեն իսկ քննարկվել է շահագրգիռ մարմինների հետ եւ ներկայացվելու է վարչապետի աշխատակազմ։ Խոսքը նրա մասին է, որ ցուցաբերվի աջակցություն գործատուներին, եթե նրանք աշխատանքի կընդունեն մարտի 13-ից մինչև դեկտեմբերի 1-ը ներառյալ 2020 թվականին աշխատանքը կորցրած անձանց եւ կընդունեն աշխատանքի, այսինքն նրանք, ովքեր այս ժամանակահատվածում մարտի 13-ից դեկտեմբերի 1-ը գործազուրկ են դառնում եւ բնականաբար հայտնի պատճառներով մեծամասամբ ստեղծված իրավիճակով պայմանավորված կորցնում են իրենց աշխատանքը, մենք հրախուսելու ենք գործատուներին, որ նրանց կրկին ընդունեն աշխատանքի։ Եվ այս պարագայում նախատեսվում է միանվագ աջակցություն գործատուին, մեր առաջարկն է, եթե ընդունվեց առաջարկը, ապա արդեն ծրագիրը կներդրվի 350,000 դրամ միանվագ աջակցություն է ցուցաբերվելու գործատուին։ Ընդամենը երկու պայման կա, առաջին պայմանը նա է, որ նույն գործատուի մոտ չեն ընդունվելու աշխատանքի, այսինքն այնպես չլինի, որ գործատուն ազատի աշխատողին, հետագայում մեր ծրագրի միջոցով կրկին ընդունի աշխատանքի, այսինքն գործազուրկը ընդունվել այլ գործատու աշխատանքի։ Սա մեկ պայման է եւ երկրորդ պայմանը, որ անպայման նա պետք է 1 տարի շարունակ առնվազն համարվի աշխատող, որպեսզի այնպես չլինի, որ պայմանագիր կնքեն օրինակ 1-2 ամսվա համար գումարը ստանան, հետո նորից շահառուին ազատեն աշխատանքից։ Եվ երկու պայման կա, երկու պայմանը պետք է պահպանել նույն գործատուի մոտ, այսինքն չեն ընդունում աշխատանքի եւ ընդունվելուց հետո 1 տարի շարունակ պետք է աշխատել տվյալ գործատուի մոտ։ Իսկ եթե պայմանագիրը խզվում է կողմերից որևէ մեկի նախաձեռնությամբ, կլինի դա գործատուն թե աշխատողը, որը որ միջոցներով աջակցության տեղավորվել է աշխատանքի, գումարը հետ է վերադարձվելու։ Սա մեր առաջարկն է որպես այդպեսին։ Նպատակը նա է, որ նախատեսված բյուջեի միջոցները հասցեական օգտագործվեն, արդյունավետ օգտագործվեն եւ որ ամենակարևորն է կայուն զբաղվածություն ապահովի, այսինքն իրականում մարդը ընդունվի աշխատանքի նորից եւ այո աշխատանքային հարաբերությունները լինեն շարունակական առնվազն 1 տարի։ Նաեւ ինչու 1 տարի, որովհետեւ եթե գործատու աշխատող հարաբերությունները 1 տարի շարունակվեն, շատ մեծ է հավանականությունը, որ այդ հարաբերությունները նաեւ կլինեն շարունակական հետոյի համար, որովհետեւ նաեւ գործատուներն են որակյալ փորձառու աշխատողներին, արդեն որոշակի ինձ մոտ աշխատած եւ հմտություններ ձեռք բերած աշխատողներին ոչ միշտ են նախընտրում աշխատանքից ազատել, այսինքն արդեն շատ ավելի հավանական է, որ իրենց աշխատանքային հարաբերությունները կշարունակեն առանց մեր միջամտության։ Փոխհատուցումը բարբերաբար է տրվելու։ Միանվագ, այսինքն մեկ անգամ 350,000 դրամ գումարի չափով, երբ որ գործատուն աշխատանքի կընդունի, ինչպես նշեցի, մարտի 13-ից դեկտեմբերի 1 ընկած ժամանակահատվածում աշխատանքը կորցրած գործազուրկին, ով հաշվառվել է զբաղվածության պետական գործակալությունում որպես գործազուրկ։ Պարոն Սարգսյան, համավարակը մի շարք ոլորտներում առիթ դարձավ վերհանելու տարբեր խնդիրներ։ Ինչ խնդիրներ վերհանեցիք աշխատանքի եւ զբաղվածության ոլորտում, որոնք արդեն կսկսեք ուշադրություն դարձնել եւ այդ ուղղությամբ աշխատել։ Որոնք էին հիմնական խնդիրները։ Հիմնական խնդիրներից կարող եմ առանձնացնել հենց աշխատանքային օրենսդրության հետ կապված խնդիրներ, որոնք կարգավորված չէին, մի պարզ պատճառով, որ իրավիճակ նմանատիպ որևիցե մեկը երբևիցե նման սցենար չէր պատկերացրել նույնիսկ եւ գրեթե կարելի ասել աշխարհի շատ երկրներ փորձեցինք մենք ուսումնասիրել եւ որևիցե մի երկրի օրենսդրությամբ նմանատիպ կարգավորումներ արկա չէր։ Եվ առաջին հենց խնդիրը նա էր, որ աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ կատարել նման իրավիճակների համար։ Ինչի հետ կապված մենք նման աշխատանքներ արեցինք, աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների նախագիծ մշակեցինք, որը արդեն իսկ ընդունվել է
եւ ուժի մեջ է մտել, մայիսի 8-ից արդեն գործող կարգավորումներ են համարվում, այսինքն առաջնային քայլ աշխատանքային օրենսդրությամբ աշխատող գործատու իրավահարաբերությունների կարգավորումներ ստեղծված իրավիճակում, որը ինչպես նշեցի, արդեն գործող կարգավորումներ են, նույնիսկ նախատեսված է, որ եթե այս իրավիճակում խախտվեն աշխատողների իրավունքները, առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմինը կարողանալու է ստացված դիմումի հիման վրա հասկանալ խնդիրը եւ վերականգնել աշխատողների խախտված իրավունքները։ Զբաղվածության ոլորտում խնդիրները կարելի ասել նոր են ծառանալու դեռևս, որովհետեւ այս պահին, ինչպես արդեն նշեցի, մեզ մոտ հաշվառված գործազուրկներ, որպես այդպեսին շատ չեն։ Նույնիսկ եթե ես թվային տվյալներ ասեմ, տեսեք, այս տարվա ապրիլ ամսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մեզ մոտ ավելի թվով մոտ 3 անգամ ավելի քիչ գործազուրկներ են հաշվառվել։ Բայց դա չենք ուզում ասենք, որ գործազուրկների թիվն է նվազել, այլ պայմանավորված նրանով, որ սահմանափակում կա տեղաշարժի հետ կապված, մարդիկ նաև որոշ դեպքերում հենց իրենք չեն ցանկանում շփվել կամ գրանցվել, հաշվառել, չնայած որ նաև մենք փորձում ենք հիմա դա նաև էլեկտրոնային դարձնենք, եւ մյուսը, որ այս պայն գործատուները ակտիվ չեն նաև աշխատանք առաջարկելու մասով եւ այդ ինֆորմացիան նաև տիրապետում են գործազուրկները եւ նաև իրենք գիտեն, որ այս պահին նաև շատ դեպքերում աշխատանքի առաջարկ չի լինի գործատուների կողմից, որովհետև շատերը սպասում են իրավիճակի ավարտին, վերադասավորումներին կամ վերապրոֆիլավորմանը, որոշ նաև դեպքերում գործունեության տեսակների դեպքերում եւ նորից վերազինման արդյունքում աշխատանքների սկսելուն։ Այսինքն գնահատական տալ, ինչպես արդեն նշեցի, կարողանանք այս արտակարգ դրության եւ իրավիճակի որոշակի մեղմումից կամ վերացումից հետո, երբ որ արդեն իրականում արձագանք կստանանք աշխատաշուկայից։ Խնդրելու եմ մի փոքր ավելի հստակեցնել եւ ավելի պարզ ներկայացնել աշխատանքի տեսչության գործառույթները, այլ մեր քաղաքացիները ինչպիսի հարցերով կարող են դիմել այս մարմնին, առօրյայում գործառույթները, որոնք են հիմնականում այս կառույցի։ Ես ձեր հարցը կտարանջատեմ երկու մասի։ Գործառույթներ, որոնք իրականացրել են եւ շարունակում են իրականացնել եւ արտակարգ դրության ավարտից հետո են իրականացնելու, դա աշխատողների առողջության եւ անվտանգության վերաբերող օրենսդրական կարգավորումների չպահպանելու դեպքում առաջացած խնդիրների մասով տեսչությանը դիմելն է։ Այսինքն, եթե աշխատավայրում գործատուները չեն պահպանում աշխատանքային անվտանգ պայմանները, աշխատողների առողջությանը վնասող աշխատանքային պայմաններ են ստեղծում, ապա այս մասով տեսչությունը լիազորված է եւ բնականաբար ասացի, որ շարունակաբար իրականացնել այս մասով աշխատանքային օրենսդրության կարգավորումների նկատմամբ վերահսկողություն։ Բացի սա, մենք արտակարգ դրության ժամանակահատվածի համար, միայն արտակարգ դրության ժամանակահատվածով պայմանավորված, նաև լիազորել ենք տեսչությանը նոր լիազորություններով, ոչ թե նոր լիազորություններով, որ այդ ստեղծված իրավիճակում, օրինակ հիմա համաճարակների կանխարգելման կամ վերացման ժամանակահատվածում, եթե խախտվեն աշխատողների իրավունքները, օրինակ աշխատավարձի չվճարելու, աշխատանքային պայմանագիրը լուծելու, այն ամենակնհայտ կամ կարգապահական պատասխանատվություն տալու ուշացումների մասով եւ այլն, այսինքն նրանք, որոնք որ օրենսդրությամբ հստակ կարգավորված են, աշխատավարձները ուշացնելու կամ համարելով որ անհաղթահար ուժը չվճարելու այն պարագայում, երբ որ ըստ հստակեցված կարգավորումների իրենց համար անհաղթահար ուժ չէր եւ պետք է գոնե առնվազն հարկադիր պարապորտի համար վճարային աշխատողներին, այսինքն նմանատիպ բոլոր դեպքերում կարող են իրենք դիմել առողջապահության աշխատանքի տեսչական մարմին, բայց ինչպես նշեցի, լիազորությունով իրենք օժտված են տարերային համաճարակներով պայմանավորված ժամանակահատվածում։ Այս ամենի ավարտից հետո իրենց ամբողջական լիազորությունները կրկին կլինեն 2021 թվականի հուլիսից, որի մասով արդեն մեծածավալ աշխատանքներ են կատարվում, որ հուլիսից, ինչ որ այս պահին տրված ուղղակի որոշ ժամանակահատվածի համար, հուլիս ամսից 21 թվականի արդեն կլինի շարունակաբար։
Աշխատողների իրավունքների պաշտպանության ոլորտում քաղաքակիրթ երկրներում բավականին ծանրակշիռ դեր ունեն արհմիությունները։ Հայաստանում մենք եւս կարծեք թե ունենք արհմիությունների կոնֆեդերացիան որպես այդպիսին, սակայն դժվար է պատկերացնել իրավիճակ, երբ մեր աշխատողները իրենց իրավունքների ոտնահարման դեպքում դիմում են այս արհմիություններին, նրանք իրենց հերթին նշում են, որ իրենք լիազորություններ, բավականաչափ լիազորություններով օժտված չեն, որպեսզի կարողանան պատշաճ օգնություն ցուցաբերել քաղաքացիներին։ Ինչ անելիք կա այս ոլորտում։ Արդյոք օրենքը վերանայելու կարիք կա։ Օրենքը վերանայելու կարիք կա եւ այս մասով քննարկումներ իրականացվում են, բայց ուզում եմ նշեմ հետեւյալը, որ խնդիրը ոչ թե օրենքի մեջ է կամ լիազորությունների քիչ լինելու մեջ է, կամ եթե մենք վաղը լիազորությունները ավելացնենք կամ չգիտեմ օրենսդրական փոփոխություններ լինեն, օրենքում փոփոխություններ լինեն, ապա ամեն ինչ կլինի իր տեղը եւ կկարգավորվի։ Ավելի շատ այստեղ մենտալիտետ կամ սովորույթներ կամ արհմիությունների միջոցով խնդիրը լուծել կամ արհմիություններին դիմել եւ հետեւողական արհմիություններն են հարցը մինչև վերջ հասցնելու հետ մեջ է խնդիրը շատ դեպքերում, այլ ոչ թե որոշակի օրենսդրական, չեմ բացառում, այո իհարկե օրենսդրությունը եւս որոշակի վերանայման անհրաժեշտություն ունի եւ ինչպես նշեցի այս մասով քննարկումներ իրականացվում են, բայց ելի եմ ուզում կրկնել, որ խնդիրը օրենսդրության մեջ չէ միայն այլ նաև մշակույթ, մոտեցումներ եւ նաև դերի բարձրացում, նաև իրենց ակտիվ ներգրավվածություն աշխատողների իրավունքների պաշտպանության հարցում, սա բոլորը պետք է լինի միասնական որպես միջոցառում։ Զբաղվածության ոլորտում վերջին տարիներին 1-2 տարվա ընթացքում քաղաքականության փոփոխությունից հետո ինչ առանցքային բարեփոխումներ են կատարվել, որոնք կցանկանայիք առանձնացնել։ Կարող եմ ներկայացնել որոշակի աշխատանքներ, որոնք մեծ հաջողություններ ունեցան։ Նույն ինքը օրինակ անցյալ տարի մենք 1000-ից ավել 1070 անասնապահական ծրագիր իրականացրեցինք բոլոր մարզերում, որը մեծ աշխուժություն առաջացրեց, նպաստառու ընտանիքներում էր իրականացվում այդ ծրագիրը, հնարավորություն էինք տալիս պետական բյուջեի միջոցների հաշվին գյուղացիական տնտեսություններին ձեռք բերել կենդանիներ եւ զբաղվել կենդանիների հետագա նաեւ ավելացման, բազմացմամբ եւ դրանով նաեւ իրենց առօրյա եւ սնունդը եւ բնականաբար նաեւ որոշակի հետագայում, եթե արդեն ֆերմայի մեծացնեն եւ այլն, իրենց կարողանան նաեւ կարիքները հոգան, ինչու՞ չէ նաեւ որոշակի գումար վաստակելու միջոցով։ Նշեցի, որ դենքը բավականին մեծ թիվ էր, որ անցյալ տարի իրականացվել շատ կարճ ժամանակահատվածում, գրանցվել շատ մեծ հաջողություններ եւ այդ հաջողությունները նաեւ շարունակվում են գրանցվել այս տարի, որովհետեւ նաեւ ինքը ծրագիրը շարունակական է։ Կնշեմ նաեւ 1-2 ծրագիր, որոնք ներդրվել են վերջին 2-3 տարիների ընթացքում, քանի դուք այդ ժամանակահատվածը նշեցիք, մեկը դա մայրերի խնամքի արձակուրդում գտնվելուց աշխատանքի հետ վերադառնալու պարագայում աջակցությունն է դարակների ծրագրի միջոցով, եթե կարճ անվանում ասեմ, որի մասին բազմիցս մենք խոսել ենք, եւ արդեն իսկ այս 5 ամիսների ընթացքում մոտ 300 ծրագիր ենք իրականացնել, 253, եթե ավելի կոնկրետ ասեմ, որ արդեն իսկ իրականացրել ենք եւ տարվա կտրվածքով 600 ծրագիր նախատեսում ենք իրականացնել։ Ունենք ծրագիր, որը նախատեսված է մայրերին օգնել, որպեսզի իրենք վերապատրաստվեն, եթե իրենք դպրոց ավարտելուց հետո կրթություն չեն ստացել, բայց ցանկություն են աշխատելու, որոշակի հմտություններ ձեռք բերեն, որոշակի մասնագիտություն չէ, երևի ավելի շուտ հմտություններ կամ կարողություններ կամ որոշակի փորձ, որի օգնի իրենց նաև աշխատաշուկայում գտնեն իրենց աշխատանքը կամ ինչու՞ չէ նաև որպես անհատ ձեռներեցներ իրենք ունենան իրենց փոքր գործունեություն ծավալեն։ Պարոն Սարգսյան, մի քանի տարի առաջ փոփոխություն կատարվեց զբաղվածության ոլորտում, այն իմաստով, որ զբաղվածության կենտրոններում գրանցված անձանց վերաբերյալ քաղաքականություն փոխվեց։ Տրամադրվող նպաստի փոխարեն առաջարկվում էին վերապատրաստման ծրագրեր, այդ ծրագրերի միջոցով նաև հետագայում աշխատանք գտնելու հնարավորություն։ Դուք կարող եք գնահատել օբյեկտիվորեն այդ ծրագիրը որքանով էր արդյունավետ զբաղվածության կենտրոնների միջոցով, արդյոք մարդիկ իսկապես կարողանում էին աշխատանք գտնել։ Ինչպիսի պատկեր ունեինք մինչև համավարակ այս ոլորտում։ Այո, եղել է ժամանակին գործազրկության նպաստ, բայց արդեն շուրջ 7 տարի է գործազրկության նպաստ չի տրամադրվում, այլ իրականացում են զբաղվածության պետական ծրագրեր, ակտիվ ծրագրեր,
որը նախատեսված է աշխատգործազուրկներին դարձնել աշխատող, այլ ոչ թե նպաստ տալ եւ այդպես էլ իրենք չգտնեն իրենց աշխատանքը եւ իրականացնել մի շարք ուղղություններից մեկն է, ինչպես նաեւ դուք ձեր խոսքում նշեցիք, այո, վերապատրաստումներ իրականացնելը եւ նաեւ ես օրինակ բերեցի մայրերի վերապատրաստման ծրագրեր ենք իրականացնում եւ բիզնեսի ծրագիրը, որ ներկայացրեցի, անասնապահության ծրագիրը, դայակների ծրագիրը, այս բոլոր ծրագրերը իրականացվում են հենց այդ նպատակով, որպեսզի մեզ մոտ հաշվառված գործազուրկները, իսկ իրենց թիվը այս պահին 60700 է, որ հենց հաշվառված են մեզ մոտ որպես գործազուրկ։ Նպատակը նա է, որպեսզի մեզ մոտ հաշվառված գործազուրկները կարողանան պետական միջամտությամբ եւ աջակցությամբ գտնեն աշխատանք, ոչ թե շարունակեն ստանալ այդ նպաստները, որը կարելի ասել 1-2 օր կարող իրենց որոշակի խնդիրները լուծել կենցաղային, բայց դրանից ավել առաջ չեն գնալու եւ եկամուտը շարունակական չի լինելու կամ այն նպաստը, որը տրամադրվում է, այն չափը չէ, որով կարողանան իրենք իրենց ընտանիքը պահել։ Հետևաբար շատ ավելի արդյունավետ է եւ կարեւոր, որպեսզի իրենք աշխատանքով ապահովված լինեն եւ եթե թվերով խոսենք, միայն այս 5 ամիսների ընթացքում, նաեւ հաշվի առնելով, որ ինչքան ծանր 3 ամիսներ են ունեցել, չէ՞, մարտ ամսից սկսած աշխատաշուկայի համար, բայց մենք ծրագրերի եւ միջնորդությունների միջոցով 3000 եւ ավել անձի արդեն իսկ գործազուրկի տեղավորել ենք աշխատանքի։ Միայն այս մի քանի ամիսների ընթացքում, այսինքն մարդիկ, ովքեր դարձել են կամ կայուն զբաղված ասել նկատի ունենք, որ իրենց աշխատանքային հարաբերությունները կշարունակվեն 1 եւ ավելի տարի գործատուի հետ, կամ ժամանակավոր զբաղվածներ, դրանք եւս մենք ունենք մի շարք ծրագրեր, որում գործազուրկները ներգրավում են կամ անմիջական անձինք աշխատաշուկայում 1 ամսով, 2 ամսով իր ծրագրի բնույթն է այդպեսին, այդ ծրագրերից օրինակ կնշեմ վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագիրը, որը ընդհանրապես վերջերս կառավարության կողմից ավելի շրջանակներ ընդլայնվեց, մասնավորապես նախատեսեցինք, որ անտառների ծառատնկման եւ խնամքի հետ կապված աշխատանքներում եւս հնարավոր լինի մեզ մոտ հաշվառված անմիջական աշխատաշուկայի գործազուրկներին աջակցենք եւ ներառենք այդ ծրագրերի միջոցով։ Իրենք այո, կարճաժամկետ են 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս, բայց հնարավորություն են տալիս յուրաքանչյուր օր վաստակելու 5000 դրամ, որը այո եւս աջակցություն է համարվում եւ եթե գումարային նայենք մոտ 100 եւ ավել 1000 դրամ է անում ամսական որպես աշխատավարձ։ Այսինքն դուք արդյունավետ եք համարում այդ ծրագրերը։ Իհարկե։ Եվ ասեմ ավելի, մենք այս ծրագրերի մասով ունենք նաեւ եղել են տարիներ, երբ որ ծրագրերը գնահատվել են, արդյունավետությունը ծրագրերի գնահատվել են տարբեր կառույցների կողմից եւ ծրագրերը գրեթե մեծամասամբ եւ ամբողջությամբ դրական արձագանք են ստացել, իսկ այն ծրագրերը, որոնք արդյունավետ չեն համարվել եւ մենք ունեցել ենք այդպիսի ծրագրեր, մենք հետագայում այդ ծրագրերի շարունակականությունը դադարեցրել ենք։ Առհասարակ այս խնդիրը աշխատաշուկա կրթության ոլորտ տարիներ շարունակ քննարկվում է, բայց կարծեք թե այդպես էլ հանգուցալուծում չի ստացել։ Անհամապատասխանություն կա, աշխատաշուկայի պահանջարկ եւ մասնագիտական կադրեր, որոնք առաջարկում է մեր կրթական համակարգը։ Այս ուղղությամբ քայլեր ձեռնարկվում են թե ոչ, որպեսզի վերջո աշխատաշուկայում հայտնվեն մարդիկ կրթական ոլորտից, որոնց պահանջարկը կա։ Իրականացում են միանշանակ եւ մենք այս առումով համագործակցում ենք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, նախարարության հետ եւ բարբերաբար փոխանակվում են տեղեկատվությամբ, մասնավորապես օրինակ երբ որ իրենք կազմում են անվճար տեղերը ուսանողների հատկացնելու, նաեւ մեզնից են հարցնում, թե մենք որ մասնագիտությունները կառաջարկենք, հաշվի առնելով աշխատաշուկայի պահանջարկը, որպեսզի պետությունը հենց այդ ոլորտներում անվճար տեղեր ավելացնի եւ հենց այդ ոլորտներում կրթեն մեր երիտասարդներին, որպեսզի հետագայում նաեւ աշխատաշուկայում իրենց աշխատանքով հանդես։ Այսինքն համագործակցությունը կա, ուղղակի այստեղ մենք ունենք մի խնդիր, երբ որ շատ դեպքերում մենք միջին մասնագիտական աշխատանքները այդքան չեն կարևորում, բայց իրականում աշխատաշուկայում պահանջարկը ավելի բարձր է եւ մտածում ենք, որ բարձրագույն կրթություն ունենալը դա ոչ մեկ չի ասում, որ վատ է, բայց իրականության մեջ շատ դեպքերում բարձրագույն կրթությամբ մասնագետների պահանջարկը շատ ավելի քիչ է աշխատաշուկայում, կոնկրետ որոշակի մասնագիտությունների պարագայում, քան օրինակ միջին մասնագիտական կրթություն ունեցողների արհեստավորներ, աշխատավորներ, որոշակի կոնկրետ հմտություններ տիրապետող անձանց պարագայում, այսա եւս համարվում է որպես այդպիսին անհամապատասխանություն եւ արձագանք այո պետք է եւ այս մասով ինչպես նշեցի ունենք
համագործակցություն, սերտ համագործակցություն եւ բարբերաբար մենք տրամադրում ենք տեղեկատվություն, թե աշխատաշուկան որ ոլորտներում ունի աշխատուժի կարիք։ Որ ոլորտներում է, որ ունենք մասնագիտական դեֆիցիտ։ Ինչպես արդեն նշեցի, հիմնականում միջին մասնագիտության ոլորտներում են եւ հիմնականում արհեստավորներ որպես այդպեսին, եթե տերմինոլոգիաներով իրենց ասեմ, հիմնականում դրանք շինարարության ոլորտում ամբարձիչների աշխատանքներ իրականացնողներ, մետալուրգիայի մեջ որոշակի ուղղություններ կան, որտեղ պետք են աշխատողներ, բայց այդ ուղղություններով չկան, բնական պաշարների մասով որոշակի ուղղություններ կա, հանքարդյունաբերության ոլորտում կան որոշակի մասնագիտությունների պահանջարկ, որը աշխատաշուկան չի կարողանում շատ դեպքերում նման մասնագետներ գտնել։ Այսինքն այն մասնագիտությունները, որոնք այսօր սովորույթի համաձայն մենք ավելի շատ հակված ենք այդ ուղղություններով, հիմնականում պահանջարկ որպես այդպեսին չկա, բացառությամբ բարձր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի, որը ամենադինամիկ զարգացող ոլորտներից մեկն է եւ միշտ այնտեղ կա պահանջարկ։ Մյուս ուղղություններով հիմնականում առաջարկ ավելի շատ է, քան պահանջարկ, իսկ միջին մասնագիտության աշխատանքների պարագայում այո կա աշխատաշուկայում նաև պահանջարկ։ Ձեր նշած մասնագիտությունների մեջ մեծ թիվ էին կազմում այն մասնագետները, որոնք ավանդաբար մեկնում են արտագնա աշխատանքի, հատկապես շինարարության ոլորտում։ Այս տարի ստացվեց այնպես, որ համավարակի պատճառով բազմաթիվ մեր հայրենակիցներ պարզապես չկարողացան մեկնել արտագնա աշխատանքի, մնացին տեղում, շատերը նույնիսկ աշխատանք են գտել։ Այդ բացը հնարավոր է լրացվի այս մասնագետների միջոցով։ Ինչպես գիտեք, կառավարության կողմից նախատեսվում է այս տարի իրականացնել ավելի շատ կապիտալ, չէ, ծախսեր, մեծացնել կապիտալ ծախսերը եւ որպես այդպեսին հենց նաեւ ուղղություններից մեկը դա շինարարությունն է, ճանապարհային շինարարությունը, ճանապարհային կառուցելը եւ այո, այստեղ պետք է արհեստավորների եւ աշխատուժի եւ շինարարների ներգրավում եւ ինչու՞ չէ նաեւ բնականաբար կօգտագործվի այն ռեսուրսը, որը այս ստեղծված իրավիճակով չի մեկնի արտագնա աշխատանքի եւ սա եւս կոժանդակի, որպեսզի հնարավորինս գործազրկության մակարդակ չգրանցվի կամ չավելանա։ Բնականաբար թվեր չեն կարող կանխատեսել, բայց ակնհայտ է, որ համավարակից հետո աշխատաշուկայում մեծ կորուստներ ենք ունենալու։ Այնուամենայնիվ մեծ աղետից խուսափելու համար կառավարությունը ունի նախանշված ծրագրեր։ Ձեր հարցը մի փոքր կարծում գլոբալ է, ես կարող եմ պատասխանել միայն մեր կողմից իրականացվող աշխատանքների մասով, իսկ ինչպես նշեցի, մեր կողմից աշխատանքները հիմնականում ուղղված են մեզ մոտ հաշվառված գործազուրկներին աջակցելուն, որպեսզի իրենք տեղավորվեն աշխատանքի։ Եվ կախված նրանից, թե որքան շատ կլինեն մեզ մոտ հաշվառված գործազուրկները, այնքան մեր կողմից իրականացվող աշխատանքները ավելի հասցեական եւ մեծածավալ կդառնան։ Եվ իմ վերջին հարցը, պարոն Սարգսյան, զբաղվածության ոլորտում աշխատաշուկայում շատ լուրջ խնդիր է, տեղաշարժի խնդիրներ ունեցող մարդկանց համար այս ոլորտում խնդիրները արդեն բազմազան էին, հատկապես այս շրջանում կարծում եմ նրանք ավելի վատ վիճակում են հայտնվել։ Ինչ ծրագրեր են իրականացվում հատկապես նման մարդկանց օգնելու համար։ Հաշմանդամություն ունեցող մարդկանց համար եք ասում։ Այո։ Մենք ունենք ծրագիր, որը հենց նպատակաուղղված է հաշմանդամություն ունեցող անձանց համար, ինքը եթե կարճ անվանումը ասեմ, կոչվում է մասնակի փոխհատուցման ծրագիր, որի նպատակը կայանում է նրանում, որպեսզի մենք գործատուներին աջակցենք, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձանց ընդունեն աշխատանքի եւ մենք պատրաստակամություն ենք հայտնում այդ անձի աշխատավարձի 50%-ը, բայց ոչ ավել քան նվազագույն ամսական աշխատավարձի չափը, որ այս բան 68000 դրամ է, մենք իր ամեն ամիս 1 տարի շարունակ աշխատավարձի ավելացնենք, այսինքն կիսում ենք գործատուի հետ հաշմանդամություն ունեցող անձի աշխատավարձը 1 տարի շարունակ եւ նաեւ ծրագիրը ունի երկրորդ կոմպոնենտ, որ մենք աջակցում ենք, որպեսզի նաեւ ուղեկցող ունենա հաշմանդամություն ունեցող անձը, այսինքն իր տեղաշարժման հետ կապված նաեւ ինքը ունենա ուղեկցող, ով աշխատանքի կտանի եւ աշխատանքից հետ կօգնի, որ միասին վերադառնա եւ մեծ մասով եւս մենք նախատեսում ենք այդ ծրագրով աջակցություն եւ արդեն իսկ այս տարի նմանատիպ ծրագրեր մենք իրականացրել ենք, ես նույնիսկ կարող եմ ձեզ թիվ ասել, արդեն իսկ այս տարի 17
նման ծրագիր ենք իրականացրել, հաշմանդամություն ունեցող 17 անձ այս ծրագրի միջոցով տեղավորվել է աշխատանքի եւ այս ծրագիրը եւս ամուր տարվա կտրվածքով մենք շարունակելու ենք իրականացնել նպատակը հենց աջակցելն է, որպեսզի գործատուները իրենց ընդունեն աշխատանքի եւ ստանան դրա դիմաց բնականաբար աջակցություն եւ նաեւ աջակցությունն է, որպեսզի նաեւ այդ տեղաշարժման պարագայում, եթե կան որոշակի խնդիրներ, ապա ուղեկցողի միջոցով կարողանան այդ խնդիրները հաղթահարել։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, մեր Շնորհակալ։ ունկնդիրներին հիշեցնեմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանն էր մեր առցանց հյուրասրահում, փորձում էինք հասկանալ, թե ինչպիսի ազդեցություն է թողել համավարակը աշխատաշուկայի վրա, ինչ քայլեր են իրականացվում այս ոլորտում կառավարության կողմից վիճակը ավելի բարելավելու ուղղությամբ։ Զրույցը վարեց Ալիսա Գևորգյանը, հաջողություն։